Ջանիկ Սարուխանյանը, Սահակյան Նարեկի տատիկն է, որը հերոսավար պահպանել է 44-օրյա պատերազմում, պատերազմի սկզբից մինչև հոկտեմբերի 25-ը, որից ոչ մի օր, ոչ մի անգամ տրտում չեմ լսել, չեմ իմացել անգամ, որտեղ է Նարեկը ծառայում, որտեղ է կռվում, ծնողածուրկ երեխա էր, որ պատերազմի դաշտ չպտի գնա, բայց գնացել է, պայքարել է մի ամբողջ ամիս, որի հերոսությունները ես հետո եմ լսել, ինչեր արել պատերազմի դաշտում. Ես միայն այս միջոցառումներով, որ մի քիչ թեթևանում եմ, զգում եմ ժողովրդի, ինչ-որ կազմակերպությունների միջամտությունը, որ օգնում են մեզ այս վիճակից հանելուց, որովհետև այս միջոցառումներով մենք ևս հիշում ենք մեր տղաներին, մեր սիրուն 44-օրյա պատերազմում զոհված հերոսներին, հիշում ենք, գնահատում ենք. Ես շնորհակալ եմ նման կազմակերպողներից, միջոցառում կազմակերպողներից, որ հիշում են, հարգում են մեր տղաներին. Ես շատ անհանգստացած եմ, շատ մեր հայրենիքի սահմանների համար. Մեր երեխեք իրանց արյան գնով պաշտպանեցին, ինչքան կարողացան, որովհետև դավաճանները շատ էին. Ես չեմ կարծում, որ տղաները չէին կարա հաղթանակ տանել. Ես հստահ եմ նրանց ուժերի վրա և չեմ էլ կասկացում, բայց թիկունքից խփեցին, տղաներին թիկունքից խփեցին, դա հաստատ է. Մեկ-մեկ մեծ-մեծ խոսացողներ կա, որ քիչ ամնում գնաս ոտի տակ տաս, այդ ենց խոսացողներ կա։ Այս սահմանները օրեցօր առաջ են գալիս, ինչի համար, ինչի, ես իմ կին հալով չեմ դիմանում, անգամ 10 սանտիմետրի, բայց մեր ղեկավարները, պարոն Փաշինյանը, գլխավոր երագույն հրամանատարը, ոչ մի բան չի մտածում այդ ուղղությամբ։ Տոմիեո պիտի Թուրքի բերանը ջարդել, որ իմանա ինչ է, որ նա քայլ առ քայլ առաջ չգա, ժողովուրդը շատ լուրա, շատ ոչ մի բան չի անում, բայց դա շատ վատ է, ժողովուրդ, վաղը նսորը Թուրքը գալու մեր դարները ծեծի, իրոք որ, ու Թուրքը այն ազգն է, այն անպետքությունն է, որ խնայել չի գիտի ոչ մեկի, պետք է պայքարել, պետք է միանալ, պետք է խելացի մարդ գտնենք հայ ազգի մեջ, որ կարողանա մեզ ուղղորդի դեպի հաղթանակ, դեպի ազատություն, դեպի անկախություն, քանից հետո մենք պետք է այնպիսի մի պայքար մաղենք, որ մեր տղաները զոհվեցին անիմաստ չլինի, իրոք մենք կարողանանք, մեր սերունդները կարողանան ապրեն ազատ անկախ Հայաստանում, ուժեղ Հայաստանում, որ երեխաներին ոչ մի վտանգ չսպասվի։